Հրոցական հասակից միշտ սիրել եմ նկարել, միշտ շատ հոգեհարազատ է եղել ինձ, բայց ժամանակս չի ներել։ Համասարանը ավարտելուց հետո արդեն սկսել եմ զբաղվել, գրեթե տարու կես կամ ավել կլինի, որ նկարում եմ։ Կոչվում է հոսող նկարչություն, Եվրոպայում շատ տարածված է։ Նկարում եմ ակրիլով, հեղուկ նյութ է, խառնուրդներով ստանում եմ, բայց վրձնով չեմ նկարում։ Ես փորձել եմ աբստրակտ նկարչությանը նոր մոտեցում ցուցաբերել եւ իհարկե ես իմ հույզերն եմ արտահայտում այս նկարների միջոցով։ Միշտ նկարել եմ շատ ուրախ, զվարթ, ազատ, սիրով, ջերմությամբ, տխուր պահերին փորձել եմ ընդհանրապես չնկարել, երևի դա էլ նպաստել է, որ նկարներն ավելի վառ են ստացվել։ Իհարկե նաև փորձեմ, ցանկություն կա, շատ մեծ ցանկություն կա զարդարվեստի մեջ կիրառել կտորների։ Արդեն սկսել եմ զարդերինը, կլինի փայտի վրա, մետաղի վրա, նույնիսկ ազնիվ մետաղների վրա, արծաթի վրա, հետո նաև կփորձեմ կտորների վրա։ Ճիշտ է, այս տեխնիկան հիմնականում աբստրակտ նկարչության ձևով է կիրառվում, բայց ես նաև փորձել եմ պատկերներ ստանալ Արարատը եւ Նուրը, թե ինչքանով է ստացվել չգիտեմ, բայց փորձել եմ իմ ուժերի չափով այն լավ պատկերել։ Նրան, որ ուղարկեց ես աշխատանքները, ես հիշեցի Վահագն Դավթյանի մի ստեղծագործություն, ունի վերջին գրքերից մեկի մեջ, Լուսիարով, այս գոլ շորով բան չեմ ուզում, արիքակի ոսկի ինտուգից, ոսկե ոշկի ճանխանի, խարապների ոցը տուգից, դուր հասկերի շուշուկը շել, կալի մղեր նարևավոր, դուր ճախրանքներ նարդուգների, որ ոսկիներ են թևավոր, բան չեմ ուզում ծավիքներից, ամենաբին ու լուրդը դուր, ամրան ալիքը, լերան ալիքում, վիղ դարձած կապույտների կապույտը դուր, կապույտը դուր ինձ հաղցության, կապույտը դուր հարանձանի, դուր ոգու պես էր համբարնով լճածների ոցը ծանի, բան չեմ ուզում, ալը նրան, նրան ճակում ու ճիչը դուր, հովերի մեջ խելագարվող կակարտների կրկինջը դուր, իսկապես նախացեմ, որ նոր տեխնիկա է, նոր տանը, ես ասեմ, որ սրանք եթե մեծ լինեն, մեծ ինտերիերների միավորման համար շատ ահանված կլինեն այսպիսի աշխատանքները, եւ դեկորատիվ աշխատանքները եւ որպես դեկորատիվ կիրառական, սրանք կլինեն անգամ այս ձևով կլոր ֆորմայով էլիպսաձև կարող են սրբոցներ լինել։